մենք եկել ենք ծառավախտյուր ու գնում ենք գազբրա։ Գնում ենք գազբրա բանան ենք, սկանկակշենք, Դավիդը հետը շիազատություն են վայելում, խոյ տորոք ծուրտը, պրոստը չեք պատկերացնի ծուրտը։ Գնանք տենանք, ինչ ա լինում։ Ինչքանով կնկարենք, չենք նկարի, հուսամ ընդեղ մի քիչ տաք կլինի, փակ է էլի գոնե, ի տարբերություն երազ։ Գնում ենք սառույցների թագավորություն։ Հուսամ ենք, որ տաք կլինի։ Այս բանը, կանկին ես տեղ, ստեղի կան։ Անկեք է ջերուցվողա, մեջից բան ունի, տեն ունի։ Պրիտան մի ասենք կանգնի մոտ տաքրում է դրենք շենք։ Ասենք գնում ենք, ջրիկ, ջրիկ։ Այս ենց տեսեք մեր շողք, այդ տրի մուշկի ծորիով գնում ենք։ Լավ հասնենք, տեսնենք ինչ ենք անում։ Հայ դեպ էստեղ գալու դեպքում իմացեք, որ մենակ քարտով են ստանում, չգակ էլի, անիմաստ տեղը հասնեք, անկանխիկ չեն ստանի։ Էլ կանխիկ չեն ստանի, անկանխիկ չեն ստանի։ Սի ենք անես պարում չեմ ազգանում ինչը։ Մը արդեն ինին 15 ապակաս, իսկ մենք հլոցի ծաղում ենք ստեղ ուժս։ Ահա մարդկա սո գնալ, ո իստեղ բասեինն ա, ճիշտ եմ ասում, հեսա բասեինի նկարը։ Ենք իստեղ անում ազգանումներ ենք գրում։ Հայսա ժամը։ Ժամը։ Չգիտեմ, չի ժամը ասը։ Այ ժամը ինչ ենք գրում։ 10:00-ից 10:56 ստանանք տանկեքը։ Արդեն հագել ենք, թևնոցները նախատեսված են հանդերձանների համար, թևնոցներով են բացվում հանդերձանները ու շատ լավ է, հիմա գնանք միասին բացենք, 1150. Ահա, տեղավորենք ամեն ինչ և գնանք։ Bye.
հանձնենք ու դուրս գանք։ Շենց մանկական պինգվինիկներ կան, շենց զոնայա, վերս դուրս են գալիս։ Շատ լավ անցավ, ընդամենը մի անգամ ընկա, որտեղ ջարդեցի, բայց դեռ ոչինչ։ Եկել ենք տուն, որ շենց աղջիկներով night party ենք անում պիժամաներով։ Ուղղակի Դավիդը զարթունա, որովհետև Դավիդին դիտմամբ ցերեկը չէի քնածրել, որ քներ կարողանայի գնալ։ Դելապես Դավիդ, Դավ, սիրում եմ քեզ, Դավ։ Հանեմ ես։ Սիրմյան տան այդ պատառաքարներն ինձ դուրս գում են, որ մի բան պակասեք, ստացի ես տվառոգով բլինչիկները, հենա սիր, ահա, տվառոգով բլինչիկները, կա մեջը տվառոգ սմետան, շաքարի փոշիով քաղցրածրածա ու կա համել հետը բանան, շատ համով է իրական, բանակներն է բերեց, յա, իզուր բերեցինք հետ ենք տանում արդեն, չեղավ Դավիդ, միասին պաստա ենք պատրաստում, դրել եմ որ հաշվի, ուզում ենք ավելացնել, տեսեք թե ինչ, այս հեղուկ կարակն եմ ուզում ավելացնել, այսքան սպրայով կարակը, որպիսի լավ, քանի օր առաջ սասից այսպիսի պանիր եմ գնել, ինքը քերած պանիրը, գրանելոյա, շատ համով է լինում պաստաների պիցայի վրա, բայց չեմ դրել պիցայի վրա, պաստաների վրա շատ համով է լինում, մոտ 160 գրամ ակարգում ես մի թուփի մեջ, իտալական պանիր ենք, շատ հարմար է բացվում ինքը, այսպիսի քերուկը, մակարոնը արդեն պատրաստ է, այստեղ սոուս ունենք, սոուսի մեջ կա մի գլուխ սող, մի բջեղ սխտոր, սենց կաբաչկայով ու բիբարով կարմիր սոուս ունեի պատրաստի հենց տենց, կա մի փոքր մայոնեզ կամ սմետան կարականեք, որ սենց կաթնային դառնա, մի քիչ տոմատ, մի քիչ գարչիցա, ճիշտը մոռացելի, ու ինչ էր, պանիր արեցինք մի քիչ հալվող, շատ քիչ տոմատ կարմրությունը պահելու համար, ու ինչ, ու կարնաչի պետք ավելացնենք, սոխարացա ասեցի, ավելացնենք, տեսնենք ինչ համ կստացվի, մել ենք ես ադիգի սկայասոլով ու ռեհանենք վերջում ավելացրել պանիրը, այսենց համովություն ենք ստացել վերջում, հայ դեպ միս էլ կամիչում, հավի կրծ կամիս, այսենց համուղ տիրամիսու և սուրջի մալոչնի շակալատ, ինչ-որ համադրություն ունենք, հիմա միասին կբացայինք ռոշն յաշկինո չոկոպայ, սրանք արդեն զրել եմ, հնացելա սրանք, հայ դեպ սեղանը ընդհանուր ծույց տվեցի, հիմա ուզում եմ ձեզ մի հատ ուտես ծույց տան,
Նայեք, այս հավով ուտեստն եմ ձեզ ուզում ցույց տամ, որը իրենց ներկայացնում է ոսկորները ամբողջությամբ հանված հավ եւ մեջը սակուսկիներով ձվաձեղ, ինքը արքայական հավա կոչվում, փաթաթվում է սենց հավը, ռուլետի նման։ Այս էլ ձեփում է, սկիսում է շատ համով, ուղղակի մոռացել եմ նկարեմ, ասեցի գոնե սենց սկիսվում։ Ահա որ համով է, միշտ դերեմ ուտում է դեկեր։ Ես է գիտեմ խաղում ես, դով, ես քաշում եմ ենքոմ կծում է, դե կծի, չես ուզում։ Հատ նայք երեխեք ինչ մեծ ձնե մարդուկ են սարքել, բա չէ մերնում է, երկու ձնե մարդուկ ունենք սարքած, ու երկու դեպքում էլ շատ բուջուրիկ, պրոստը մեր խնդիր էին էր, որ մեր սարքելու ժամանակ ձյունը կպչուն չի լինում, դրամա չի լինում սարքել, կպնում ես քանդվում է հետո, հելավն է չէ, բայց մերը ավելի սիրուն էր, եթե անկեղծ, ես վախենալու է։